Ամենայն շատերն էին պատմական որակում օրը, երբ նախկին սենատոր Քամալա Հարիսը 2021 թվականին դարձավ երկրի առաջին կին փոխնախագահը։ It is my honor. Ինձ համար պատիվ է լինել այստեղ կանգնել այն մարդկանց ուսերին, ովքեր նախկինում անցել են այս ուղով։ Հարիսը նաև սևամորթ ու հնդկական ծագմամբ առաջին ամերիկուհին է, որ զբաղեցրել է ԱՄՆ փոխնախագահի պաշտոնը։ Նա այնքան շատ ապակե առաստաղներ է կոտրել։ Ճամայկացի հորից ու հնդկուհի մորից ծնված Հարիսը լույս աշխարհը եկել Օքլենդում, Կալիֆոռնիայում։ Ահա խնդրեմ, նրա նկարը կարող եք տեսնել այն դպրոցում, ուր հաճախում էր տեղի իշխանությունների նախաձեռնած ազգային ինտեգրման ծրագրի շրջանակում։ Հովարդի համալսարանի շրջանավարտ Հարիսը 2004 թվականին դարձավ Սան Ֆրանցիսկոյի առաջին կին շրջանային դատախազ, իսկ 2011-ին առաջին սևամորթ կինը, ով զբաղեցրել է Կալիֆոռնիայի գլխավոր դատախազի պաշտոնը։ ԱՄՆ փոխնախագահ աշխատած տարիներին Քամալա Հարիսը հատկապես հիշվեց աբորտ կատարելու կանանց իրավունքները պաշտպանելիս, երբ դեմ արտահայտվեց երկրի գերագույն դատարանի վճռին, որով փաստորեն չեղարկվեց 1973-ին կայացված և Ռոնն դեմ Ուեյդի հայտնի գործին վերաբերող որոշումը, ըստ որի ԱՄՆ-ում թույլատրվում էին աբորտները։ Նա հպարտ է ԱՄՆ գերագույն դատարանի այդ որոշմամբ, ուստի չսխալվեք, եթե Թրամփը հնարավորություն ստանա կստորագրի աբորտները երկրով մեկ արգելելու որոշում, յուրաքանչյուր նահանգում աբորտները ապօրինի հռչակելու համար։ Հայտնի է, որ ԱՄՆ փոխնախագահը կողմ է մատչելի խնամքի մասին օրենքի շարունակմանը և Բայդենի վարչակազմի օրոք կառավարության կողմից հատկացված դոտացիայի շնորհիվ ինսուլինի ցածր գների պահպանմանը։ Սկզբում նա Վաշինգտոնում ղեկավարում էր կառավարության ջանքերը սահմանային հարցերի ուղղությամբ։ 2024 թվականի նախընտրական արշավում ներգաղթի խնդիրը դարձավ հիմնականներից։ Այժմ ԱՄՆ այն քաղաքացիների ամուսինները, որոնք երկրում են եղել 10 և ավելի տարի, կարող են մնալ երկրում, ինչ կդիմեն գրին քարտի համար։ Ելույթ ունենալով ներգաղթյալների շահերը պաշտպանող խմբերի առջև, Հարիսը ուշադրություն է հրավիրել Թրամփի խոսքերին։ Ներգաղթյալներին արատավորող, այլյատյացություն քարոզող, ատելություն սերմանող մեկը երբեք չպետք է հնարավորություն ունենա կանգնել խոսափողի հետևում և ձեռքում պահել Միացյալ Նահանգների նախագահի կնիքը։ Շատերը նկատեցին, որ Հարիսը աստիճանաբար սկսեց ավելի շատ ներկա գտնվել նախընտրական հանրահավաքներին Բայդենի ու Թրամփի միջև կայացած հայտնի հեռուստաբանավեճից հետո։ Մեկ անգամ հաղթել ենք Թրամփին և պատրաստվում ենք վերստին հաղթել նրան։ Կիրակի օրը նախագահ Բայդենի հայտարարությունից հետո, թե թողնում է նախագահական ընտրապայքարը, Քամալա Հարիսը կարող է դեմոկրատական կուսակցության կողմից առաջադրվել ԱՄՆ նախագահի թեկնածու, դառնալով ամերիկյան պատմության մեջ առաջին սևամորթ ու հնդկական ծագմամբ ամերիկուհին, ով պայքարելու է Սպիտակ տան համար։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն,